Plus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Արի գործընկերներ, վերսկսում ենք նիստը ընդհատվել էր տեխնիկական պատճառներով, հեռարձակումը վերականգնվել է, կարող ենք շարունակել։ Հարգելի գործընկերներ, պարզապես ամփոփելով ելույթս, պետք է ասեմ, որ առադառնալով նաև պարոն Նազարյանի կողմից բարձրացած հարցին, պարոն Նազարյան, օրենքը անհրաժեշտ է, բայց ոչ բավարար մեր կողմից բարձրացած հարցերին պատասխան գտնելու համար, և ոչինչ, ոչ այս օրենք, ոչ գործող կարգավորումներում, ոչ առաջարկվողում չի վերացրել որոշակի ոչ իրավաչափ առարկների համար պատասխանատվությունը, որը նախատեսված է քրեական օրենսգրքում կապված անչափածների նկատմամբ վերաբերմունքի հետ, ինչը պետք է ևս հաշվի առնենք։ Հարգելի գործընկերներ, եթե այլ ելույթներ չկան, տեղական ամտիկին հարցան եզրափակիչ ելույթի կարիք զգում եք, Տիգին Ղազարյան, եզրափակիչ ելույթի կարիք չկա, պարոն Բակոյան, խնդրեմ, պարզապես ես պետք է խնդրեմ, որ քվեարկության դնեք նախագիծը այն դրամշակումներով, որոնք ներկայացրել եք այստեղ։ Ես ուզում եմ պարոն Ղազարյան հետևյալին անդրադառնալ, որ եթե նայենք հետ գնանք, ապա կտեսնենք 70 տարի առաջ, ոնց որ 70, 80, 100 կամ 60 տարի առաջ, ինչպես մեր տատերը 14 տարեկանում կամ 13, 10 առանձին դեպքում նույնիսկ 12, 16, այս վաղ հասակում, երբ որ ամուսնացել են, եթե մենք ստատիստիկան նայում ենք, իրական ուսումնասիրության ժամանակ մենք դա նայել ենք, հիմա գուցե այստեղից գրեթե բոլորի տատերը հենց շատ վաղ հասակում են ամուսնացել, բայց եթե մենք ավելի հետ ենք, առաջ ենք գալիս, ապա կտեսնենք, որ մեր ծնողները ավելի հասուն տարիքում են ամուսնացել։ Հիմա մեր ժամանակ կարծեք թե ամուսնության տարիքային շեմը առանձին դեպքերում ավելի բարձր է, բայց այս խնդիրը միանշանակ վերացած չէ և գոյություն ունի, այդյան։ Այո։ Հիմա խնդրում եմ, թեման մի բացեք, էլի ամուսնության ձգձգման թեման, դե չէ ես անդրադառնալու եմ այս հատվածին։ Հիմա ես օրենսդրական նախաձեռնությունը պարոն Նազարյան, անհրաժեշտությունը, սա միանշանակ անհրաժեշտություն է, բայց իհարկե բավարար չէ, որովհետև այստեղ բավական լուրջ աշխատանքներ կան կատարելու, սոցիալական լուրջ աշխատանքը կատարելու, տեղեկատվության տրամադրումը անհրաժեշտ, որպեսզի մարդը հասկանա, երեխան հասկանա վաղ ամուսնության դեպքում հետո իրեն ինչ է սպասվում, հետո ինչ առողջական խնդիրներ են իրեն սպասվում, ինչ սոցիալական ռիսկերի առջևա ինքը կանգնելու, ինչ կրթությունից է հնարավոր, որ ինքը կզերկվի։ Եվ այս տեղեկությունները իմ պատկերացմամբ շատ անհրաժեշտ են, որպեսզի դրանք կատարվեն համապատասխան մարմինների կողմից, մեր կողմից, որպես օրենսդիր մարմին և պետության դիրքորոշում, պետք է հստակ հայտնենք, և մենք հայտնում ենք, որ դա 18 տարեկանն է, գուցե այո, ոնց որ պարոն Վարդանյան նշեց, մի քան տարի հետո որոշվի, որ դա 21 տարեկանն է, կամ գուցե ավելի պահպանողականները կամ դարձնեն նորից 16 կամ 15 տարեկան։ Ես պարոն Վարդանյան, իսկ ձեր դիրքորոշումը ոնց է, թե ձեզ մնար, դուք ոնց կորոշեիք։ Ես պահեմ այնպես, ինչպես կա 18 տարեկանը։ Շնորհակալություն, ապա խնդրում եմ մեր առաջարկած փոփոխություններով, խնդրում եմ պարոն Վարդանյան դնել քվեարկության և առաջարկում եմ կողք քվեարկել։